Ծաղկաձորում երորյա հավաքանգստին մասնակցելու համար ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակ դիմաց 400 երիտասարդներից 200-ը ձմեռային զվարճանքների քաղաքում են։ Երկրորդ փուլով Ծաղկաձոր եկած երիտասարդները կրթություն են ստանում մայրաքաղաքի բուհերում, վերջիններս մշտապես պատգամավորի ուշադրության կենտրոնում են։ Պարբերաբար կազմակերպվող հանդիպումների ընթացքում նախաձեռնող ուսանողներին առաջին հերթին հորդորում են մեծ ուշադրություն դարձնել կրթության որակին, իսկ ծաղկաձորյան երորյան, որն արդեն կազմակերպվել է մոտ 3000 լորեցի երիտասարդի համար, նպատակ ունի առավել ակտիվացնել երիտասարդների շփումները, հնարավորություն տալ նոր կապեր հաստատելու, և որ նույնքան կարևոր է նպաստել երիտասարդության ներուժի կատարելագործմանը։ Ավանդական դարձած ծաղկաձորյան երորյան այս անգամ էլ հագեցած էր ամենատարբեր միջոցառումներով, հանդիպումներով ու հաճելի ծանոթություններով։ Ամենը ժամերի ընթացքում մեծ թվով ծանոթներ ձեռք բերեցինք և կոնկրետ ինձ համար ես կարող եմ ասել, որ շատ հարազատ է, որ շրջապատված ենք նույն բարբարով, նույն մտածելակերպով, նույն ավանդույթներին, այսպես ասած, մոտ մարդկանցով և նման մարդկանց հետ բնականաբար շփումը շատ ավելի հետաքրքիր է, հատկապես տեղափոխությունից հետո, երբ գալիս ենք Երևան դեռ մեկ ուսանող, արդեն կարոտում ենք, հա, կարելի ասել մեզ հարազատ տեսակները։ Հնարավորություն է ստեղծվել մեզ համար ոչ միայն հանգստանալ Ծաղկաձորում, այլ նաև նոր ընկերներ ձեռք բերել և մեզ ցուցաբերել տարբեր բնագավառներում։ Այս շփումները իրանց հետագա կարող են իրանց համար դառնալ անգամ ճակատագրական, մեկը մյուսին գործնական հարաբերությունների մեջ պետք գա, անգամ ընկերական, ասենք հետագա խորանալ իրանց ընկերությունը, դառնալ լավագույն ընկերներ։ Սա ուղղակի հիանալի հնարավորություն է։ Երեխաներին այն սկզբից համախմբում է, լորեցի երեխաները ճանաչում են իրեր, ավելի մտերիմ են դառնում, մասնակցում են ինտելեկտուալ խաղերին, մտերմացնում է բոլորին այս հավաքը։ Լորեցի երիտասարդներին համախմբող և մեկ միասնական ուժ դարձնող ծաղկաձորյան հավաքանգիստը տարիներ շարունակ սպասված ու սիրելի է ուսանողների համար։ Հենց այս հարթակում ծնվում են բազմաթիվ նոր գաղափարներ, որոնցից շատերը արժանանում են Կարեն Կարապետյանի հավանությանն ու հովանավորությանը։ Ուսանողների համար սա հնարավորություն է ինչպես լիարժեք ակտիվ հանգստի, այնպես էլ նոր գաղափարներով հանդես գալու և ինքնադրսևորվելու համար։ Այդ ամենը առավել լիարժեք է դառնում լորվան հատուկ ջերմ միջավայրով պայմանավորված։ Ուժեղ ազգ ունենալու համար նախ մենք պետք է ինքներս մեզ ճանաչենք, և այս շրջանակներում մենք բոլորս ինչ-որ չափով մեզ բացահայտեցին, ծանոթացանք, հատկապես լորեցիներով։ Եթե մենք լորին լավ չիմանանք, շատ դժվար է Հայաստանի այլ մասեր իմանանք և ընդհանրապես մեր հայրենիքը իմանանք։ Եվ այդ իմացությունը շատ ավելի ամրապնդվեց ընկերության հիմքի վրա։ Շատ շնորհակալություն բոլոր հին ու նոր ընկերներին, և հուսով եմ սա կլինի շարունակական բնույթ նաև կգրի, և մեր խոսքը կդարձնենք գործ։ Շնորհակալություն։ Են ամեն մարդ տարբեր բնագավառներում տարբեր ցանոթություններ է ձեռք բերում, որը շատ գովելի է և ցանկալի։ Հաճելի է այսպիսի միջոցառումներին ականատես լինելը, մասնակից լինելը, և կուզենանք, որ միշտ կազմակերպեն, մենք էլ մասնակցենք։ Տեղեկացել եմ ընկերուհուս միջոցով, քանի որ կային ծանոթներ, ովքեր անցած տարիներին նույնպես մասնակցել էին միջոցառմանը, տեղեկացրեցին, որոշեցի, որ կարելի է մասնակցել, ձեռք կբերեմ ընկերներ, ընկերներից հետ ավելի շատ կմտերմանա, շնորհակալություն եմ հայտնում նման միջոցառման համար։ Ուսանողական երուզերից մի քանի օրով կտրվել և հանգստանալ, որպեսզի առաջիկա քննություններին ավելի լավ պատրաստվել հանգստացած։ Որակարգը շատ հագեցած է, հիմա ինտելեկտուալ խաղի ենք մասնակցում ու իսկապես գիտելիքներս ընդարձակվեցին, շփվեցի այնպիսի մարդկանց հետ, ովքեր ինձ տվեցին նոր հմտություններ, նոր գիտելիքներ ու ինչպես նաև գիտելիքներ ենք ձեռք բերում մեր ավագ ընկերներից։
Կրթության ոլորտը եւ երիտասարդների խնդիրներն առհասարակ մշտապես Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում են ոչ միայն Լոռու մարզում։ Կարճ ժամանակ անց ծաղկաձոր երորյա հանգստի կմեկնեն ճավաղցի մեծ թվով երիտասարդներ։ Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնության մեր երկրի առաջընթացի հիմքում հենց որակյալ կրթությունն ու բանիմաց երիտասարդությունն է։ Այս ուժը վերհանելուն եւ մոտիվացնելուն միտված պատգամավորի նախաձեռնությունը շարունակական է լինելու։ Սարգիս Գոքորյան, Գարմով Սիսյան, Արենավաքյան, Մոլորակ, Ծաղկաձոր։